Ռեժին Հունզիգերը Ստրասբուրգի համալսարանում 5 տակարան է դասավանդում։ Նրա դասընթացի առանձնահատկությունն այն է, որ ներկայացնում է հնագիտական հետազոտություններ, որոնց մի մասին ծանոթանալու հնարավորություն ունեցան նաև Գևորգյան հոգևոր ճեմարանի սաները։ Ֆրանսիացի աստվածաբանը ճեմարանում 3 դասախոսությամբ հանդես եկավ։ Դասախոսը տպավորված է ճեմարանականների գիտելիքներով, թեև եթե բոլորը եբրայերենին տիրապետեին, մեր համատեղ աշխատանքն ավելի հետաքրքիր կլիներ, ասում են նա։ Ոչ պակաս տպավորված էին նաև ճեմարանականները։ Մենք իհարկե որոշակի տեղեկություններ ունենք 5 տակարանից եւ նաեւ այդվում դասախոսությունն ակարծած ամուսի մարգարեության մասին, ամուսի մարգարեությունից, սակայն նրա փոխանցածը առավել էր ուսումնասիրությունները, թե առավել շատ էին կատարված եւ թե ընդհանրապես գիտնականի խոսքեր, որ նա մեզ փոխանցեց եւ բնականաբար այն նպաստեց նաեւ մեր 5 տակարանի գիտելիքները զարգացնելուն։ Գործնական աստվածաբանության բաժնում զուգահեռ դասախոսությամբ հանդես գալու հրավեր էր ստացել նաև Եվրոպայում հայ առաքելական եկեղեցու համացանցային քարոզիչ ու այցելու հոգևոր սպասավոր Արմեն Քահանա Մելիքյանը։ Տեր հոր դասերը ավելի շատ գործնական են, ընդանում են հարց ու պատասխաններով։ Աշակերտները շատ հետաքրքրված էին իմանալ, թե ինչպես վերաբերվեն այն մարդկանց հետ, որոնք աթեիստ են, ինչպես կարենալ հասցնել իրենց գործնականորեն աստվածաբանությունը կամ աստվածգիտությունը կամ աստվածճանաչումը այն մարդկանց, որոնց աթեիստ են, եւ նաեւ ուրիշ հարցեր եղան, թե ինչպես կարելի է աղանդավորներին մոտեցնել ճշմարտությունը, ինչ որ մեր եկեղեցվող քարոզությունն է։ Դասախոսությունները 2014-15 ուսումնական տարում շարունակական կլինեն։ Ճեմարանում առանձին գիտաճյուղերին նվիրված դասընթաց անցկացնելու համար այս տարի պայմանավորվածություններ են ձեռք բերվել մի շարք հեղինակավոր կրթական հաստատությունների հետ, ինչպիսիք են օրինակ Քոլեջվիլի Սուրբ Հովանես համալսարանը, Պապի Արևելյան ինստիտուտը եւ Վենետիկի Ֆոսքարի համալսարանը։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։